Դուք գիտեք, որ ամեն ծխախոտ, որը դուք վառում եք, առնակում է ռադիոակտիվ թունավորում։ Ես չեմ խոսում քիմիական նյութերի մասին, ես խոսում եմ ռադիացիայի մասին։ Սա ցնցող, բայց հաստատված փաստ է։ Ծխախոտի տերևները կլանում են պոլոնիում 210 և կապար 210 ռադիոակտիվ տարեր։ Եվ դուք ներշնչում եք ծխախոտի կպչուն խեժը, դրանք թակարդում է ձեր թոքերի փոքր օթուղիներում։ Այս նյութերը կուտակվում են ձեր մարմնում տասնամյակներ շարունակ։ Ամեն ծխախոտով դուք ձեր թոքերը դարձնում եք ներքին ռադիոակտիվ թափոնների պահեստ, աստիճանաբար առաջացնելով ԴՆԹ-ի անդառնալի վնաս։ Սակայն ռադիացիան միայն սկիզբն է։ Ծխախոտի ծուխը ավելի քան 7000 քիմիական նյութերի մահացու կոկտեյլ է, որոնք կան առնետի թույնում և դիակները պահպանող հեղուկ։ Ավելին, այս թույները թողնում են մոլեկուլային հետք ձեր գեների վրա։ Եթե դուք ծխում եք, դուք ձեր երեխաներին եւ նույնիսկ թոռներին փոխանցում եք ծխելու կախվածության բարձր ռիսկ եւ քրոնիկ հիվանդությունների նախատրամադրվածություն էպիգենետիկորեն։ Մասնավորապես, եթե հայրերը սկսել են ծխել մինչեւ 15 տարեկանը, նրանց սերունդների մոտ կտրուկ բարձանում է ասթմայի եւ ճարպակալման ռիսկը։ Այս ամենի հետևանքը թվային է ու շատ դաժան։ Ծխելը ձեզնից գողանում է միջին հաշվ 10 տարի կյանքի տևողությունից, այն պատասխանատու է գլոբալ մակարդակով տարեկան 8 միլիոն մահվան համար։ Եվ եթե դուք կարծում եք, որ օրական միայն 1 ծխախոտն անվտանգ է, ապա սխալվում եք։ Նույնիսկ օրական 1 ծխախոտը զգալիորեն բարձրացնում է սրտի հիվանդությունների ռիսկը, բայց վնասը միայն ձերը չէ։ Ձեր կողքին գտնվողները, հատկապես ձեր ընտանիքի անդամները, ասիվ ծխից ստանում են սրտի հիվանդության ռիսկի 25-30% ավելացում։ Դուք թունավորում եք նրանց առողջությունը առանց նրանց համաձայնության, և կա նաև բնապահպանական ճգնաժամը։ Ծխախոտի ֆիլտրերը, որոնք դուք դեն եք նետում, իրականում պլաստիկ են։ Դրանք աշխարհի ամենատարածված պլաստիկ աղբն են, որի տարեկան թիվը կազմում է 4.5 տրիլիոն։ Եթե դուք ծխում եք, դուք մենակ չեք ձեր պայքարում։ Ծխողների ավելի քան 85%-ը զղջում է, որ երբևէ սկսել է ծխել։ Մի հավատացեք այն միֆին, թե ծխելը հանգստացնում է նյարդերը։ Այն ընդհակառակը ստեղծում և պահպանում է տագնապը, ելով ձեզ ապրել անընդհատ կախվածության շղթայում։ Ես ինքս եղել եմ այդ շղթայում։ Ես 8 տարի մշտական ծխող եմ եղել, օրը մոտ 2 տուփ, և թողել եմ 1 օրում իմ կյանքի ամենադժվարին ժամանակահատվածում։ Դա փորձ չէր, դա որոշում էր։ Դուք նույնպես կարող եք կայացնել այդ որոշումը։ Հիշեք, դուք ունեք այդ ուժը, որպեսզի վերցնեք ձեր կյանքի 10 տարիները, ձեր փողերը եւ ձեր առողջությունը, եւ կոտրեք ծխելու ռիսկի ժառանգական փոխանցման շղթան։ Թողնելը հնարավոր է։ Ձեզ հետ Արգամ Ռոբերտ Տիներ, դուք Արգան բլոգում էիք, լայքեր տեսանյութը, որպեսզի այս օգտակար ինֆորմացիան հնարավորինս մեծ տարածում գտնի, ինչպես նաև տեսանյութն ուղարկիր այն մարդկանց, ովքեր ծխում են և քեզ համար կարևոր են։